1863 թվականին ռուս գրականության պատմության մեջ բացառիկ անգամ աննախադեպ մի իրադարձություն տեղի ունեցավ։ Լույս տեսավ մի գիրք, որ ցնցեց ողջ Ռուսաստանը ժամանակակիցների վկայությամբ, ոչ դրանից առաջ, ոչ էլ հետո նման հուժկու ներգործություն ոչ մի գրական ստեղծագործություն չէր ունեցել։ Հեղինակը Նիկոլայ Չեռնիշևսկին էր, որ բանտարկված էր այդ տարին։ Վեպն էլ լույս տեսնելուց անմիջապես հետո արգելվեց։ Բայց դա չխանգարեց, որ Չեռնիշևսկու հռչակավոր «Ինչ անել» վեպը բազմահազար ընթերցողների սիրտը նվաճի, գյուղեր ու քաղաքներ մտնի, հասնի անգամ արտասահման։ Վեպի երկրպագուները էլ հնար չունեին, արտագրում էին վեպը, որտեղ տպագրել չէին կարող։ Վեպը արգելված էր, ամսագրում լույս տեսնելուց հետո արգելվեց, հեղինակը բանտարկված, միջոց չկար, հնարավորություն չկար, եւ արտագրում էին հատվածներ, նամակների տեսքով ուղարկում էին գյուղեր ու քաղաքներ, գավառներ էին ուղարկում, եւ մարդիկ ընթերցում էին, ամբողջ մի երկիր կարդում էր «Ինչ անել» վեպը։ Իրոք գրականագիտության մեջ բազմիցս նկատվել է, որ ոչ մի գրական ստեղծագործություն ռուս գրականության դասական երկերի շարքում այդպիսի ներգործություն հասարակության վրա չի ունեցել։ Մի ողջ ժողովուրդ, մի ողջ երկիր ապրում էր «Ինչ անել» վեպի գաղափարներով։ Հեղինակը Չեռնիշևսկին հայտնի անուն էր, նա հեղափոխական էր, այսօրվա տերմինով եթե ասենք, ընդդիմադիր շարժման առաջնորդ։ Բայց նրա վեպը սիրվեց ոչ միայն իր հեղափոխական գաղափարների, այլև գեղարվեստական առանձնահատկությունների շնորհիվ։ Գեղարվեստական ձևը, որ ընտրել էր Չեռնիշևսկին, նորություն էր ռուս գրականության պատմության մեջ։ Ահա ինչու ընթերցողները հիացած եւ զարմացած էին միաժամանակ։ Դա վեպ երկխոսություն էր։ Ոչ թե Չեռնիշևսկին պատմում է ինչ-որ պատմություն, այլ զրուցում է իր հերոսների հետ, ընթերցողի հետ, ընթերցողն էլ դառնում է կերպար վեպի մեջ։ Սա էր նորությունը, որ գեղարվեստական ձևի առումով շատ հետաքրքրեց ընթերցողներին։ Այո, ընթերցողը դարձել էր կերպար, գրական ստեղծագործության կերպար, եւ նրանք, ովքեր ընթերցում էին, իրենց տեսնում էին այդ վեպի մեջ։ Մի գաղափարական յուրահատկություն եւս ուզում եմ նշել, Չեռնիշևսկին տիրող կարգերի թշնամին էր, բայց վեպում դրել էր ոչ թե իր ատելությունը ինքնակալության նկատմամբ, այլ իր մեծ երազանքը, իր ուտոպիան ապագայի վերաբերմամբ։ Բանից պարզվում է, որ մարդիկ բոլոր ժամանակներում սիրում են երազել, եւ հաղթում է այն առաջնորդը, ով մարդկանց հրապուրում է իր մեծ երազանքներով, առաջնորդում է ժողովրդին դեպի այդ երազը։ Շուտով վեպի հերոսները մտան կյանք։ Սա հայ գրականության մասնագետների համար շատ հայտնի մի դրվագ է, շատ նման Ռաֆու ստեղծագործության ճակատագրին։ Ասպարեզ եկավ Չեռնիշևսկու շնորհիվ նոր սերունդ, նոր մարդիկ, Չեռնիշևսկու գրչով ու ոգով դաստիարակված։ Վեպը մեծ ազդեցություն գործեց ողջ ռուս գրականության վրա։ Անգամ այնպիսի տիտաններ, ինչպիսիք են Դոստոևսկին եւ Լև Տոլստոյը, կրեցին մեծ հեղափոխականի գաղափարների ազդեցությունը։ Իրենց վեպերում եւ հրապարակախոսական երկերում քննարկում էին «Ինչ անել» վեպի գաղափարները։ Այսօր, սիրելի բարեկամներ, նույն հարցը «Ինչ անել» կանգնած է մեր ժողովրդի առջև։ Եվ ես շտապեմ ձեզ ներկայացնելու հայ գրականության պատասխանը «Ինչ անել» հարցին, եւ այսպես ինչ անել, պատրաստել նոր սերունդ։ Վերջին տարիներին մեր երիտասարդության շրջանում շատ հետաքրքիր փոփոխություններ նկատվեցին, հատկապես Երևանի պետական համալսարանում մի խումբ ուսանողների ջանքերով եւ ներշնչված մեր նոր դար հաղորդաշարի գաղափարներով
Ստեղծվեց մի գրական շարժում, նոր դար համահայկական մշակութային շարժում, այդ ժամանակ բանասիրական ֆակուլտետի ուսանող, այժմ արդեն շրջանավարտ, տաղանդավոր բանասեր Էլեն Գրիգորյանի ղեկավարությամբ։ Ես ինքս մասնակից եմ եղել երիտասարդների ձեռնարկներին եւ պիտի հիացմունքով ասեմ, որ դա իմ կյանքի լավագույն շրջանը եղավ, եւ տեսա, թե ինչքան կարեւոր է երիտասարդների ակտիվությունը մեր հասարակական եւ ազգային կյանքում։ Իրենք հոդվածներ էին գրում, գրքեր էին քննարկում, տեսաֆիլմեր էին նկարում, ու դա անչափ հետաքրքիր էր, ցուցադրում էին իրենց կատարած աշխատանքը եւ այն ինչ որ հիմա դուք կտեսնեք էկրանին սիրելի բարեկամներ, դա մի փոքրիկ դրվագ է երիտասարդական խանդավառությունից, ինչ որ մեզ համար մեծագույն ուրախություն է անշուշտ։ Էլեն Գրիգորյանը այն կարծիքին էր, որ պետք է միշտ ժպտալ, ժպիտով նայել կյանքին, ընկալել դրականը եւ այդ միտքը դրվեց հենց նոր դար համահայկական երիտասարդական շարժման ակունքներում։ Բնական է, որ համահայկական գրողների միությունը ջերմորեն ողջունեց այդ շարժումը, մենք անդրադառնում էինք այն բոլոր ձեռնարկներին, որ իրականացրել ենք, շարժումը կարևորում էր նաև միջազգային կապերը հայ գրականության, մասնավորապես մեր գրողների մասնակցությունը միջազգային վեհաժողովին գրողների, գրքի փառատոնին, որ անչափ կարևոր էր, արդեն 3-րդ տարին է այդ մասնակցությունը կա, որ շատ կարևոր է մեր հայրենիքի համար։ Երիտասարդները արժանանում էին հավաստագրերի, որ մասնակցել են այդ շարժմանը, գիտելիքներ են ձեռք բերել։ Դուք էկրանին տեսնում եք այն ամեն ինչ, որ ոգևորված ներկայացնում է Էլենը։ Եվ այդ երիտասարդների խանդավառությունը, նոր գործ անելու պատրաստակամությունը, մեր գրողներին, դասական գրողներին անդրադառնալը, Արմեն Մարտիրոսյանին անդրադարձան, Եղիշե Չարենցի տուն թանգարանում հանդիպման հրավիրեցին Ռոբերտ Ամիրխանյանին, աննման օրեր էին դրանք, սքանչելի օրեր, եւ ոչ մի բառ մենք չենք մոռանում, թե ինչքան ոգեշունչ էր այդ հանդիպումը։ Ակադեմիկոս Էդվարդ Ջրբաշյանի 100-ամյակին իրենք ներկա էին, մասնակցում էին, հատկապես ոգևորիչ էր Մանե Ռուշիի սփյուռքահայ գրող Մանե Ռուշիի գրքի շնորհանդեսը, որ իրենց երիտասարդների ակտիվ մասնակցությամբ տեղի ունեցավ, իրենք գլխավոր զեկուցողներն էին։ Անհնար է չուրախանալ տեսնելով, թե ինչի են ընդունակ երիտասարդները, երբ իրենց այդքան հարգանք է ցուցաբերում իրենց նկատմամբ, եւ իրենք շատ խանդավառված, Մանեն հաճելիորեն զարմացած էր, այս ինչ լավ երիտասարդ գրականագետներ կան, որ իր մասին հոդվածներ են գրում, գնահատում են իր գիրքը, եւ այս ամենը, որ կատարվեց Երևանի պետական համալսարանում, երիտասարդական խանդավառության բացառիկ մի օրինակ էր։ Նույնիսկ դասընթացները, որ վարում էինք համալսարանում, այդ դասընթացների իսկական մասնակիցները, լույս տեսած դասագրքի հեղինակները իրենք երիտասարդ ուսանողներն էին, որը անչափ շատ կարևոր է։ Եվ հետևելով այս շարժմանը, նաև այն, որ այցելեցին երիտասարդները վերնիսաժ հանդիպելու հայտնի գրող Լևոն Ջավախյանի հետ, իրենց ջանքերով նոր դար հաղորդաշարը դասվեց ATV հեռուստաընկերության լավագույն հաղորդումների շարքում եւ իրենք հպարտանում են, որ իրենք մաս ունեն եւ այս ձեռքսեղմումը բարեկամական, որ երիտասարդության շրջանում հնարավոր եղավ, այդ ձեռքսեղմումը անկեղծ պիտի ասեմ, այդ միասնական աշխատանքը անմոռաց մի պահ էր եւ ինձ համար եւ իրենց համար, ու ես ուզում եմ ներկայացնել, որ եթե իսկապես ուզում ենք պատասխանել ինչ անել հարցին, ասպարեզը տանք երիտասարդներին, թող իրենք իրենց գործը տանեն առաջ, ոգևորենք իրենց, հանդավառություն տանք իրենց աշխատանքներին, որովհետեւ երիտասարդները զբաղվում էին այն ամենով, ինչ որ իրենց համար հաճելի էր, ասենք օրինակ Հռիփսիմե Աբրահամյանը, որ շատ լավ հոդվածներ էր գրում գրողների մասին, Հռիփսիմեն հայտնի սպորտասեր էր, մարզական հաղորդումների սիրահար, ուզում էր դառնալ մարզական մեկնաբան, եւ ուներ իր նախասիրությունները, եւ այդ ամենը
մեզ տալիս էր մի զարմանալի զգացում, երբ որ մարդուն վստահում ես, ինչքան բարձր կարող է թռչել երիտասարդը։ Ահա այս մթնոլորտն էր, որ ստեղծել էր ATV հեռուստաընկերությունը, մեր նոր դար հաղորդաշարը, երիտասարդների անվարժ թոթովանքները դնելով լուրջ արահետի վրա, լուրջ ճանապարհի վրա։ Եվ մեզ հետաքրում էին Հռիփսիմեի մեկնաբանությամբ մեր հաղթանակները մարզաշխարհում, թե ինչպես էին մեր ըմբշամարտիկները, մեր բռնցքամարտիկները, արտասանք մեր մարզիկները տարբեր բնակավարներում ինչ հաջողություններ էին ունենում։ Հիշում եք մեր ուսանողուհին, Հրաչուհին, ոգևորված այդ ամենով շատ գեղեցիկ մի զեկուցում կարդաց նվիրված Հրաչյա Սարուխանին։ Երիտասարդներ իրենց գնահատել սովորեցին։ Այդպես գնահատում էին Մարիամ Հաջյանին, որը նույնպես ուսանող, մասնակցում էր մեր հայկական պետական մանկավարժական համալսարանի ուսանող, մանկավարժական համալսարանի եկել էր Երևանի պետական համալսարան մասնակցելու համար մեր ձեռնարկներին։ Մարիամին դուք տեսնում եք իրենք երիտասարդները կոչում էին նվիրված եւ հավատարիմ ընկեր։ Եվ այս նվիրված եւ հավատարիմ ընկերը Մարիամը սեց հոդվածներ գրել հայդասական գրողների մասին, վերջերս Հայինքի ձայն թերթում տպագրվեց իր սքանչելի հոդվածը նվիրված Շահանշահնուրին, որ շատ հետաքրքիր նորություններ է բերում, շատ հաճելի է, որ այդ նորությունները մեզ ներկայացնում են հենց մեր երիտասարդները, մենք իրենց մտածում ենք, որ իրենց մասին մտածում ենք, որ իրենք պիտի սովորեն, բայց իրենք նաև ստեղծագործում են, իրենք նոր ասելիք ունեն, որը անչափ կարևոր է, կամ ինչպես իրենք էին ներկայացել նրբագույն Թամարան, դուք էկրանին տեսնում եք Թամարային, որ հեռուստահաղորդում էր պատրաստել իր ուսուցչուհու մասին, գրող Ժաննա Ղոչիկյանի մասին, եւ այդ հաղորդումը շատ լավ ստացվեց, շատ հետաքրքիր գաղափարներով, եւ ինքը մեր նրբագույն Թամարան պատմում էր, թե ինչպես մտահղացավ այդ ծրագիրը եւ ինչպես իրագործեց այդ ծրագիրը։ Շատ գնահատում եմ մեր երիտասարդների սերը ավագների հանդեպ։ Նույնիսկ այն կարծիքին եմ, որ այն երիտասարդը, որ ավագներին գնահատել կարողանա, ահա այդ երիտասարդը ապագա ունի։ Եվ մեր երիտասարդները այդպիսին էին, եւ դուք հիմա էկրանին տեսնում եք, որ իրենց ամենասիրելի գրողը արդի բանաստեղծության լավագույն դեմքերից մեկը Սուսաննա Ղազարյանն է, եւ իրենք գնահատում էին Սուսաննա Ղազարյանին եւ անդրադառնում նրա ստեղծագործությանը։ Ինչ անել։ Անկեղծորեն պիտի խոստովանեմ, որ այս հարցը հնչել է հայ գրականության մեջ եւ մեր բոլոր դասական գրողները փորձել են յուրովի պատասխան տալ այդ հարցին։ Ահա ինչու ճիշտ են նրանք, ովքեր հայ ազգային գաղափարախոսությունը փնտրում են առաջին հերթին հայ գրականության մեջ։ Տարբեր իրավիճակներ, տարբեր դասական հեղինակներ, բայց մտահոգությունը մեկն է։ Մեր ժողովրդի ներկան եւ ապագան։ Ինչ անել մեր ազգի համար։ Վերջերս այդ հարցը շոշափվեց Երևանի պետական համալսարանում, որտեղ ուսանողները նոր տեսանկյունից են քննում հայդասական գրականությունը նշանագիտության համատեքստում, այսինքն այդ նոր գիտաճյուղի նշանագիտության լույսի ներքո։ Խոսակցության առարկան Ստեփան Զորյանն էր։ Գրում են ինքնուրույն աշխատանքներ Զորյանի խնձորի այգին, ստեղծագործության վերաբերյալ այլ գործեր են ներառում քննության համար, խոսակցություն բացվեց գրողի ասելիքի մասին։ Ինչ ասելիք ունի Ստեփան Զորյանը մեր արդիականության մասին։ Եվ մենք փորձեցինք Զորյանի խոսքը հայտնաբերել, ինչ անել հարցի պատասխանը տալ ըստ Զորյանի պատմվածքների։ Վերհիշենք Զորյանի ստեղծագործական ճանապարհը։ 1918 թվական տխուր մարդիկ, ովքեր էին, հիշում եք այս գրքի հերոսները, բարեկամներ, ձեր ամուրի գործակատար Պողոսը, որը տուն է դառնում ուրախ տրամադրությամբ, որտեղ տանը նրան սպասում էր ընթրիքը, ձկան գլուխ ունի խոհանոցում։ Նրան չեն հետաքրքրում կանայք, պես փողկապներ, սրճարաններում թրև չի գալիս, գործակատար Պողոսը արթնանում է առավոտյան նույն ժամին վերադառնում տուն,
եւ հանկարծ վերադառնալուց տեսնում է, որ կատուն կերել է իր միակ բարեկամը կատուն, կերել է իր ընթրիքը, դուրս է անում կատվին, հետո խղճում, ներս է թողնում եւ այդպես անցնում է իր կյանքը, գոր, տաղտկալի մի կյանք։ Նույնպիսի մի իրավիճակ մենք տեսնում ենք ձմռան գիշեր պատմվածքում, քաղաքացի Հակոբի քունը չի տանում, արթնացնում է կնոջը, որը դժգոհում է եւ մի անմիտ եւ անիմաստ խոսակցություն է բացում քաղաքացի Հակոբը ձմռան մասին եւ այն մասին, թե մկները այդ ձմռան ցուրտ օրերին ինչպես են ապրում տանիքում։ Էլի տխուր մարդու մի զարմանալի կերպար, որ ինչպես բոլոր գրականագետները նկատեցին, Ստեփան Զորյանը առաջինն էր հայտնաբերել եւ բերել հայ գրականություն։ Կամ Շաքարաման պատմվածքի մեջ Թիֆլիսի Սալդասի բազարով քայլում է մի երիտասարդ, որ նոր է դուրս եկել բանտից, միջոցներ չունի եւ գնում է մանրավաճառ Աբելի մոտ օգնություն խնդրելու, քանի որ Աբելին իր հայրն էր մարդ դարձել, բերել էր Թիֆլիս եւ այդ վաճառական գործի մեջ էր մտցրել, բայց ինքը համարձակություն չունի գումար խնդրելու իր բարեկամից եւ իր վերջին միջոցները 70 կոպեկ տալիս է խանութպանին եւ գնում մի շաքարաման, որը նրան բոլորովին պետք չէր, այդպես շփոթված դուրս է գալիս խանութից, այդպես շփոթված ապրում էին բոլոր տխուր մարդիկ։ Կամ ջերմաչափը, սա պատմություն է դպրոցական տարիների մասին Զորյանի, որտեղ հանկարծ հիշել էր դպրոցի խոհարար պարոն Կարապետին, այն փոքրիկ ու վտիտ ծերունուն, որը սակայն ահագին ազդեցություն ուներ դպրոցում եւ բոլորին տանջում էր կարգ ու կանոնի մասին անverջ հիշեցնելով, տանջում էր աշակերտներին, նրանց անընդհատ վախի մթնոլորտում պահելով։ Աշակերտները որոշում են վրեժ լուծել պարոն Կարապետից եւ աղ են լցնում նրա պատրաստած, քանի որ խոհարարն էր ճաշի մեջ, պարոն Կարապետին վռնդում են դպրոցից։ Կամ վճռական մարդը, որ պատմած սկսում է նրանով, որ բավական է այլևս պիտի գնամ պահանջեմ իմ հասանելիքը, ասում էր ուսանող Արշամը, իր դասագինը չեն տվել եւ ինքը գնում է որպեսի ստանա իր դասագինը, Թևոսի տուն է գնում, բայց իր ունեցած 1.5 ռուբլին թողնում է Թևոսի մոտ եւ դուրս է գալիս ձեռնունայն։ Այսպեսին են տխուր մարդիկ, գորշ, առօրյա, այդպես է ապրում նաեւ Պրոպոսը, Զորյանի տարօրինակ հերոսը, որ անդադ դեղեր է կուտակում առողջ ապրելու համար եւ բոլորին հիվանդություն չունելով այդ մթերից ու տագնապերից ինքը Պրոպոսը մահանում է։ Տխուր հերոսներ, Զորյանը հայտնաբերել էր մեր կյանքի ցավը, այդ տխուր հերոսները այսօր էլ կան։ Հաջորդ ժողովածուն 1923 թվականին ցանկապատը եւ ցանկապատի այդ նշանավոր խորհրդանշանը, որ Զորյանը բերեց, մեր կյանքի էությունն է ցանկապատը, երբ մարդիկ դարձել են ցանկապատ, չկա ընդհանրական կյանք, ցանկապատ պատմվածքը ձեզ օրինակ, մինասնու Թևոսը անընդհատ կռվի մեջ են մի կտոր հողի համար եւ այն դեպքում երբ թուրքը այդ պահին մտնում է ջուխ, իրենք այդ մի սեփականատիրական կիրքը կուրացրել է ազգային զգացումը։ 1925 թվականին լույս տեսավ նշանավոր պատերազմ ժողովածուն, որը պատերազմի ահասարսուր պատկերներով լեցուն մի ստեղծագործություն է։ Ինչ արդյունքի եկանք։ Զորյանը պատասխանում է ինչ անել հարցին։ Տեսեք, եթե մեր կյանքում տխուր մարդիկ են, եթե մեր կյանքի էությունն ու նպատակը ցանկապատն է կամ սեփականատիրական կիրքը, ապա պատերազմ կլինի։ Ահա Զորյանի պատասխանը ինչ անել հարցին։ Եվ այստեղ գալիս է այս ամենի խոսակցությանը ավելանալու Խնձորի այգին պատմվածքը, որը ցույց է տալիս այն ժամանակ հայությունը կհասնի իր երազանքներին, երբ դուրս գա տխուր մարդկանց միջավայրից, մերժի ցանկապատը, չլինի պատերազմ եւ Խնձորի այգին կկերտի ստեղծարար հայ ժողովուրդը։ Ասելի բարեկամներ, նշանային համակարգը, որը ես ձեզ ներկայացրեցի, սա ոչ միայն համալսարանական այդ կուրսի հարցադրումներով է լեցուն ու համակված, այլև մեր ազգային կյանքի, մեր գրողները պատասխանել են ինչ անել հարցին։ Նորից հիշեցնում եմ ձեզ,
լուսապայծառ հոգիներ պիտի գան Հայաստանում, լուսապայծառ հոգիներ, եւ միայն այդ դեպքում տխուր մարդիկ կնահանջեն, այդ դեպքում ցանկապատը չի լինի մեր իդեալը, այդ դեպքում չի լինի պատերազմ, որովհետեւ ամեն ինչ մեզնից է կախված եւ միայն այդ դեպքում բարձրանա շքեղ ու գեղեցիկ Խնձորի այգին իբրև նշան ազգային երջանկության։ 1935 թվականին Հայաստանի գրողների միության վարչությունը հեռացրեց Եղիշե Չարենցին գրողների միությունից։ Դա դիտավորություն էր, գիտակցված քայլ, որով գրողների միությունում ծավալած միջակությունները փորձեցին վանել դուրս հանել գրողների միությունից այն մարդուն, ով իր հանճարով խանգարում էր իրենց։ Մի քանի տարի հետո Չարենցը ձերբակալվեց, սպանվեց, որից հետո նույն այդ միջակությունները գրողների միությունում հանգիստ ապրելու հնարավորություն ստացան։ Հեշտ էր ապրել, երբ չկար հանճարը եւ իրենք կարող էին ստեղծել իրենց միջակությունները, ստեղծագործություններ, որոնք ոչ ոքի պետք չեկան այդպես էլ։ Մնաց ողբերգությունը այն բանի գիտակցումով, որ Չարենցին դավաճանեցին անգամ նրա մտերիմները, կողմ քվեարկելով այդ որոշմանը, որտեղ նրանք ովքեր կողմ քվեարկեցին, նրանք շատ լավ գիտեին, որ իրենք ոչ միայն հեռացնում են Չարենցին գրողների միությունից, այլև դա մահվան դատավճիռ էր։ Միակ գրողը, որը դեմ է եղել այդ որոշման, Ստեփան Զորյանն է։ Զորյանը մեկ ձայն ուներ, ազնիվ սքանչելի մեր գրողը։ Նրան չհաջողվեց Չարենցին փրկել, բայց մնաց իր արարքը իբրև սրբազան արարք, ազնիվ քաղաքացու, համարձակ մարդու արարք։ Իդեպ այդ մասին Զորյանի ընտանիքում երբեք չեն հիշել ու Զորյանն ինքը սովորություն ուներ չխոսել իր լավ արարքների մասին, համեստ էր զարմանալու աստիճան։ Եվ մնաց այս պահը իբրև օրինակ մեզ համար, ժամանակակից հեղինակներից համար, որ կարելի է ապրել 30-ական դժնի տարիներին եւ կարելի է մարդ մնալ։ Ահա ինչու Զորյանը սիրված հեղինակ էր։ Զորյանը իր կյանքում շատ բարի գործեր է կատարել եւ երբ Մկրտիչ Ջանանն ու Թոթովենցը բանտում ձերբակալված խոսել են իրար հետ եւ ասել են պիտի գնանք Ստեփան Զորյանի ձեռքը համբորենք, պիտի գնանք շնորհակալություն հայտնենք, մենք շատ լավ գիտենք ինչու համար էին ձերբակալված տաղանդավոր արվեստագետները որոշել հանդիպել հենց Ստեփան Զորյանին։ Միակ գրողն էր այն ծանր տարիներին ոչ մեկի մասին աննպաստ խոսք չասած, պաշտպան է կանգնել բոլորին։ Այս է պատճառը, որ ամենասիրված գրողն էր Ստեփան Զորյանը եւ մենք այսօր ունենք մի շատ կարևոր տեսանյութ, որը խաղված է ռադիոյի արխիվից։ Մենք այդ տեսանյութը ձեզ կներկայացնենք, դա ավելի շուտ Գուրգեն Մահարու խոսքն է։ Ասված 1967 թվականին Ստեփան Զորյանի մահվան առիթով, դա Ստեփան Զորյանի գործի գնահատականն է։ Մահարին խոսում է այն մասին, որ հանդարտ ու զգաստ Ստեփան Զորյանը թումանյանական ավանդույթների շարունակողն էր ու պատահական չի, ասում է Մահարին, որ Հովհաննես Թումանյանը, երբ երիտասարդ գրողներին ընդունել է Թիֆլիսում, ասել է. «Բարով եք գալիս, ով նորեր, ով լավեր», այդ նորերի, այդ լավերի մեջ էր երիտասարդ Ստեփան Զորյանը։ Առաջին փորձեր են անում գրականության մեջ եւ հանդիպես Թումանյանին։ Թումանյանի ավանդույթները, այլ մարդկային, քաղաքացիական ավանդույթները փոխանցվեցին Ստեփան Զորյանին։ Ահա թե ինչու այդպիսի մեծ անհատականություն բարձրացավ իբրև Թումանյանի ավանդույթների ժառանգորդ։ Մահարին շատ է սիրում Զորյանին եւ ասում է, որ սկզբունքային գրող էր, բծախնդիր, շատ գրողների համար եղել է Ստեփան Զորյանը կանաչ լույս։ Գրական մի քանի սերունդների ուղեկցեց նա որպես հովանավորող։ Բարդ իրադրությունների միջև քաղաքական այդ ծանր տարիներին ինքը մնաց ազնիվ, արդար ու շիտակ։ Սա Գուրգեն Մահարու կարծիքն է, ասված 1967 թվականին։ Եվ մենք լսենք եկեք Մահարու խոսքը, որը բացառիկ կարևոր է Ստեփան Զորյանի մարդկային մեծությունը գնահատելու համար։ Ի խորոց սրտի մեզնից անվերադարձ հեռացավ մեծանուն արձակագիր
հայրենի գրականության ավագ սերնդի ներկայացիչ, ավագ սերնդի վերջին մոհեկանը Ստեփան Զորյանը։ Սովոր էինք նրան տեսնել տնից դեպի գրողների տուն կամ գրողների տնից դեպի իր տուն, հանդարտ և զգաստ, անկախ իր տարիներից, միևնույն արագությամբ կամ միևնույն դանդաղությամբ քայլելիս, ուշադիր դեպի շրջապատը, դեպի մարդիկ։ 1918 թվականին, երբ Թիֆլիսում լույս տեսավ երիտասարդ գրողների հրազդան ժողովածուն, բացման ձոնով այնտեղ հանդես եկավ Հովհաննես Թումանյանը, բարով եք գալիս, ով նորեր, ով լավեր սրտառոջ խոսքերով։ Այդ նորերի, այդ լավերի մեջ էր այն ժամանակ արդեն փայլուն նովելիստ Ստեփան Զորյանը, որին վիճակված էր անցնելու գրական մեծ ու արգասավոր ճանապարհ։ Իմ սերնդին պատկանող ընթերցողները չեն կարող մոռանալ այն մեծ տպավորությունը, որը գործեց նրա հատկապես տխուր մարդիկ և ցանկապատ նովելների գրքերը, որոնց փայլուն էջերում երևում էր գրական մի նոր ինքնատիպ անհատականություն, որը բացեց մի առաջ մի նոր աշխարհ, բնակեցված մինչ այդ հայ արձակագրության մեջ չեղած նոր մարդկանցով, որոնց փոխհարաբերությունները հաճախ ողբերգական, բայց միշտ ընթացել են չարի ժխտման և բարու հաստատման կենսահաստատ գծով։ Դոհմիկ արձակագիր իր ստեղծագործական բոլոր թելերով ու նյարդով յուրաքանչյուր կապված ժամանակի, հողի և կենդանի մարդկանց հետ, գիտակ և հաղորդակից համաշխարհային գրական մտքի նվաճումներին նա Դեմիրճյանի և Բակունցի հետ ու նրանցից անկախ բարձրացրեց միարարձակ գրարվեստը մի նոր աստիճանի։ Նրան էր վիճակված կտրել և անցնել հասարակական քաղաքական հեղափոխությունների մի մեծ ճանապարհ, լինել այդ մեծ շրջանապրած մարդկանց տագնապների, ուրախությունների ու տխրությունների, փլուզումների և նրա շինության գեղանկարիչը, քայլել անխոնջ ու անդադար տխուր մարդկանցից մինչև խնձորի այգու էպիկական դաժան կտավը, հեղկոմի նախագահից մինչև կյանքի պատմության խաչմերուկները, քայլել անմեջ ստեղծագործական վերընթացով, մինչև պատմավիճակագրության բարձունքները, մինչև Պապ թագավորի գահը։ Գիտեինք, որ սիրված գրողը Թիֆլիսում է ապրում, հետո տեսանք նրա երիտասարդական լուսանկարը, որը զարմանալիորեն համընկնում էր գրողի մասին ունեցած մեր պատկերացումին, փոքրիկ միրուք, ակնոցից նրա թախծոտ խոհուն աչքեր, երազում էինք շուտ մեծանալ, մի փոքր միրուք թողնել, ակնոց դնել, Ստեփան Զորյան դառնալ, նայել կյանքին թախծոտ խոհուն աչքերով։ Հետո իրեն տեսանք նախահեղափոխական Երևանում, քաղաքային բուլվարում Դավիթ անանունի հետ վիճելիս, հետո տարիներ հետո հայտնվեցինք նույն հարկի տակ գրողների տանը, բարև տալու և բարև առնելու իրավունքով օժտված։ Սկզբունքային, բծախնդիր, ուշադիր, նա շատ գրողների համար եղել է կանաչ լույս, բարի խորհուրդներով և շատերի ստեղծագործական կյանքում խաղացել է վճռական դեր։ Գրական մի քանի սերունդների ուղեկցեց նա որպես հովանավորող, զգայուն ու հեռատես ուղեկից, որպես մարդ և քաղաքացի նա մնաց մաքուր ու ազնիվ և անցավ գրական քաղաքական բարդ իրադրությունների միջով շիտակ ու անբասիր։ Հոկտեմբերի 14-ին Երևանի ժամանակով ժամի 16:35 դադարեց տրոփելուց մեծ հայրենասեր գրողի սիրտը, բայց այն որ ժամացույցն է, որ քնել ճշգրիտ, որոշել է կյանքի մահու սահմանները, երբ կան մարդիկ, որոնք մեռնում են մահանալուց դեռ շատ առաջ, և կան մարդիկ, որոնք մահանում են մի նոր, ավելի զորավոր կյանքով ապրելու համար։ Ու եթե սոցիալական հակասությունների և մարդկային կրքերի մոլուցքին մարտինապոր կացնով զոհ գնացին տարիներով փայփայված բիբական խնձորենները, Ստեփան Զորյանի ստեղծագործական սքանչելի խնձորայքին հավերժ կանգուն կմնա ուսուսափի գալիք սերունդների երախտապարտ ու երախտավոր զորյանական տաղանդի լույսով լեցուն սրտերում։ Անմահների կոմիտասյան պանթեոնը
հարստացա մի նոր արժանավոր բնակիչով, իսկ մենք կորցրինք ավագ սերնդի վարպետին, մեր նահապետին, ի խորոց սրտի հավերժ փառք ու հանգիստ գնացողած, իսկ գնացողած ուժ և տոկունություն բարձր պահելու նրանց թողած ստեղծագործական սրբազան դրոշը։